սա Արխիմեդի բանալինա, այս օղակը պետք է մեջից անենք, ստերից դուրս չի գալիս, ստերից չի մտնում։ Փայտե գլուխ կոտրուկները բոլոր տարիքային խմբերի համար են, Էջմիածնի 5-րդ ավագ դպրոցի արհեստագործական հոսքի սաներն են պատրաստել, թեև սովորում և ստեղծագործում են կյանքի համար վտանգավոր պայմաններում, բայց կրթության որակը չի տուժում։ Մասնագիտական եզրակացություն ունեցա 2009 թվականին բոլոր մասնաշենքերի համար երկրորդ և երրորդ կարգի վթարայնության։ Այն շենքը, որը երրորդ կարգի վթարայնությունն էր, այսօր 4-րդ կարգի վթարայնությունն ունի։ 5-րդ ավագ դպրոցի 4 մասնաշենքերից միայն մեկն է գործում, նույնպես վթարային է։ Հատակի, պատերի և առաստաղի ճաքերը լայնանում են, երբ փլուզվում են 3-րդ և 4-րդ կարգի վթարային մասնաշենքերը։ Փլուզումը դասերի ժամին տեղի ունեցավ այն հատվածում, որը դարձյալ հարթ տանիքով է, ամբողջ ծածկը նստեց և այդ տարածքը հայտնվեց բաց երկնքի տակ։ Հերթական փլուզումից հետո հոսանքի վահանակները մնացել են բաց երկնքի տակ, եւս մի վտանգ ոչ միայն դպրոցի, այլև հարևանությամբ ապրողների համար։ Ցնցման ալիքը տեղահան է արել պատուհանները տեղ-տեղ մերկացրել միջանցքի առաստաղը։ Վտանգավոր փլուզումա դուրսի երևում այստեղից։ 2014 թվականին դպրոցն ընդգրկվել է համաշխարհային բանկի վթարային կառույցների հիմնանորոգման ծրագրում։ Լսարանները, լաբորատորիաները, արհեստանոցներն ու մարզադաշտը նախագծվել էին դպրոցի զարգացման ծրագրին համապատասխան։ Ուզում ենք ավակ դպրոցը կայանա, պիտի դաշտ ստեղծվի, պիտի ֆիզիկական միջավայր ստեղծվի, որտեղ ստեղծարար միտքը կա, պետք է աջակցություն լինի, որ այդ սերմը պարարտողի վրա լինի։ Մինչ ուսուցիչներն ու աշակերտներն անհամբեր սպասում են շինարարներին, հաստատում են լուրերը, որ դպրոցը դուրս է մնացել հիմնանորոգման ծրագրից։ Տնօրենը դիմում է կրթության և գիտության նախարարություն։ Նախարար Հարությունյանը խնդիրը վերցնում է անձնական վերահսկողության տակ։ Սա անում են 12-րդ դասարանի 11 և 12 դասարանները։ Ամեն ինչից անկախ ստեղծագործողները մրցույթների և ցուցահանդեսների են պատրաստվում, ապագա մոդելավորողները զատկին ընդառաջ վերջին շտկումներն են անում խորհրդանիշերի ու տարազի վրա։ Հայկ Ուսասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։